Եվրոպական դատանում Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակի կողմից ինչ քայլեր են ձեռնարկվել, հիմնական ուղղությունները արդեն կարծում բոլորը գիտեն, որ ի սկզբանե երբ որ պատերազմական գործողությունները սկսվեցին սեպտեմբերի 27-ին արդեն ներկայացվեց պահանջ միջանկյալ միջոց կիրառելու մասին Ադրբեջանի դեմ, որից հետո ստացվեց ամսի 29-ին որոշումը Եվրոպական դատանի Ադրբեջանի և Հայաստանին կոչանելով և միջանկյալ միջոց կիրառելով, հաջորդ քայլը արդեն հիմք ընդունելով կոնկրետ և հրապարակային և միջազգային մամուլի կոմից և ինչպես նաև տարբեր պետությունների ղեկավարների կոմից հնչեցրած ուղերձները և խոսքերը, Թուրքիայի ներգրավվածության մասին արդեն դրա պատճառով դրա հիման վրա նաև ներկայացրեցին խնդրանք Եվրոպական դատարանին կիրառել միջակայական միջոց նաև Թուրքիայի նկատմամբ, որպեսզի կանխվի վերջինիս ուղղակի և անուղղակի միջամտություն, ներկայացնելով այդ միջամտությունների հիմնավորող փաստարկներ և ապացույցներ, որը հաստատվեց ամսի 6-ին, այսինքն հոկտեմբերի 6-ին կիրառվեց Թուրքիայի նկատմամբ միջանկյալ միջոց, և որի հիման վրա էլ արդեն հետագայում ընթացան պրոցեսներ, իհարկե որոշակի քննարկումներ գնացին Եվրոպայի խորհրդի շրջանակներում, տարբեր մարմինների շրջանակներում, նաև նախարարների կոմիտեում, և երևի բոլորը գիտեն, բայց ամեն դեպքում դա էլ ներկայացնեմ, որ Թուրքիայի կողմից միջոցներ ձեռնարկվեցին, որպիսի դատարանը վերացնի կիրառված միջանկյալ միջոցը, դրա համար այդ նպատակով հատուկ նամակ ուղարկվեց պաշտոնական Թուրքիայի գործնախարար Ճավուշօղլուի կողմից, որը մերժվեց, այսինքն այդ նամակ այդ խնդրանքը մերժվեց դատարանի կողմից, և դատարանը թողեց անփոփոխ կիրառված միջոցը և շարունակեց նույն տրամաբանությունը շարունակվեց, դա կարծում եմ վկայման մասին, որ ներկայացված ապացույցները և փաստարկները այնքան արդեն ակնհայտ համոզիչ են, և կարծում եմ միջազգային հանրությունում այլ կարծիք էլ չկա, որովհետև միջազգային հանրության կարծիքը շատ հստակ է, և գնալով կարծում եմ օրեցօր շատ ավելի զորեղանում է, դա այդ պատճառով էլ կիրառված միջանկյալ միջոցը մնաց անփոփոխ։ Հաջորդ քայլը, որ արվել է, որի մասին կարծում չենք տեղեկացրել հանրությանը, դա 3 ուղղակի մեր արած քայլն էր, որով մենք դիմել ենք կրկին Եվրոպական դատարանին, հաշվի առնելով վերջին օրերի և վերջին շաբաթվա զարգացումները կապված տարբեր տեսանյութերի հետ, որոնցում հստակ երևում են ռազմագերիների նկատմամբ, ռազմագերիների կամ հայական գնդակահարությունների դիակների նկատմամբ վատ վերաբերմունքի և այլանդակությունների, գլխատումների և այլ դրվագների, որոնք սարսափելի են, և դրանք ինքնին անխոս մարդասիրական իրավունքի, թե մարդու իրավունքների տեսանկյունից ուղղակի անությունների են։ Հաշվելով այդ հանգամանքը, մենք դիմել ենք Եվրոպական դատարանին կիրառված միջանկյալ միջոցի շրջանակները ընդլայնելու խնդրանքով, որպիսի ոչ միայն քաղաքացիական բնակչության, քաղաքացիական ուղեկների և քաղաքացիական բնակավայրերի տիրախավորմանը վերաբերի, այլ նաև վերաբերվի ադրբեջանական իշխանությունների վերահսկողության ներքո հայտնված ցանկացած անձի, այդ թվում թե ռազմագերու, թե քաղաքացիական բնակչի անվտանգության ապահովման նկատառումներով, և ակնկալում ենք այս առաջիկա օրերին արդեն պատասխանը դատարանի կողմից, հուսանք, որ դա էլ կլինի դրական, որտեղ սա կարծում կարևոր քայլ է։ Իհարկե ձեռնարկված այս քայլերը կիրառված միջանկյալ միջոցների ամբողջական, այսպես ասած, կյանքի կոչելը, հասկանում ենք, որ բարդ է այս պրոցեսում, հատկապես որ լիաթոք, այսպես ասած, պատերազմական գործողություններ են ընթանում, այնուամենայնիվ կարծում եմ դրանք շատ էական են հիմա ազդեցությամբ և հետագայում էլ շատ կարևոր են լինելու, և ամեն դեպքում կարծում եմ կոնվենցիայով նախատեսված մեխանիզմները, որոնք ներառում են նաև նախարարների կոմիտեի միջամտությունը այս հարցերին, երբ որ դատարանի կողմից կիրառված միջակայական միջոցները չեն պահպանվում, կլինի շուտով, կարծում եմ, որովհետև արդեն կարծես մեկ անգամ նախարարների կոմիտեում քննարկում եղել է, կարծում եմ այդպես լինի, որովհետև դա շատ կարևոր է, որպեսզի հետևողականորեն այս հարցերը անընդհատ լինեն քննարկման առարկա։